Մենք էլ ձեզ հետ միասին կծանոթանանք մրցող թիմերի կազմերին եւ ես Եվ շատ հանաջող այստեղ խաղաց բանանցի ֆուտբոլիստը Բակալյան արված եւ առաջին արվածը դարպասին փոխանցում չկա խաղից դուրս վիճակ Շրջացում է փոխանցում արված եւս մեկ արված գտնակը չի հայտնվում դարպասում Խաղարկում բարձրից փոխանցում Գոյանը հեռացնում է գնդակը Չկա խաղից դուրս Եվս մեկ փոխանցում դեպի Տուգանային հրապարակ։ Հարվածելու հնարավորություն, փոխանցում։ Հարված եւ գոլ։ Ահա, խտրեմ։ Բացում է Աշիվը բանանցը։ Գործում է ֆուտբոլային չգրված օրենքը։ 3 հրաշալի հնարավորություն։ Նորից տեսեք կրկնապատկեր, այստեղ շատ անհաջող հեռացրեց գնդակը Սալամոնուդոն։ Եվ չկար էլ անդրադարձ։ Մրցակցի ոտքերի արանքով արվածեց։ Նորայր Գոզալյանը եւս մեկ կրկնապատկեր, այո, այստեղ դավադրաբար գնդակը չդիպավ, ինչպես։ Եթե 100%-ը շանս է բանացի համար, որովհետեւ Վալմերսոնը արտակարգ է իրացնում ստանդարտները։ Դե ինչ, 20-րդ րոպեն է ընթանում, 1-0 բանացը հաղթում է Շիրակին։ Գոլ 0-ից կարելի է ասել։ Նորայր Գյոզալյանը բացել է Աշիվը։ Փոխանցում, Հայվազյան, ներխուժում է Տուգանային հրապարակ, փոխանցում, արված, եւ գնդակը չի հայտնվում դարպասում, 2-0։ Ահա։ Գործերեցին զգոնությունը Շիրակի ֆուտբոլիստները։ Աղվան Դավոյանը ինչպես հարկն է չհասցրեց պայքարել Վագն Այվազյանի հետ։ Ահա, այստեղ նախ Դավոյանը չէր ներողություն, դա Բրլևիչներ, փոխանցում այստեղ Գյոզելյանի արված հետո գնդակը դիպավ դարպասաձողին։ Բայց սա իհարկե Վագն Այվազյանի գոլն է, այսօ շատ կոպիտ խաղ էր իրականում, եթե դիպչեր Վահագն Այվազյանին, անկասկած կարող էր վնասված կստանալ։ Մկոյանն է, Մկոյան արված եւ ուղիղ դարպասապահի ձեռք հաղթում ըստ մրցավարի, փոխանցում դեպի առաջ, Նորայր Գյոզալյանը դուրս է գալիս վտանգավոր դիրք, փոխանցում արված եւ գնդակը հրաշքով չի հայտնվում դարպասում։ Ավելի ամրակազմ եւ ես Լեստեր Պելտիերն է դիտել այնտեղ մի պատված, որ կար կանոնների խորհրդում, բայց որքան գեղեցիկ ցածկեց Արամ Մուրադյանը, բարձրից փոխանցում Բակալյան արված, արված դարպասին եւ կարողանում է որսալ գնդակ Արփինյան, արված, ոչ, արված տեղի չի ունենում, նորից իր մասին Գանձասար կապանը 1-0 հաշվով հաղթում է, քրնկով որքան համարձակ էր Վահագն Այվազյանը, լավ փոխանցում, կարելի է ազատվել այստեղ պաշտպանի կողությունից, փոխանցում Տուգանային հրապարակ, Լեստեր փոխանցում, արված եւ գոլ, փայլուն, փայլուն կոմբինացիա, փայլուն, Լեստեր Պելտիեր, բրավո, բրավո, հոյակապ խաղաց Վասի Սիբո, ահա տեսնուք ինչպիսի հակագրո, դասագրքերում այսպիսի հակագրոները պետք է անցկացնել, հոյակապ, հոյակապ, կարելի էր ավելի ուժեղ արվածել,
Ցանկության դեպքում այ Ջոկովիչը ուզում է սեղիր Ֆեդերերը։ Մկոյանին նման կերպ չէ շրջանցի։ Չէ շրջանցի, բայց դիմակից